Տրիգերը եղավ, երբ երրորդ նախագահան ընտրվեց վարչապետ։ Ակնհայտ է, չէ՞, որ տրիգերը դա էր։ Մստի հարց է առաջանում, իսկապես ոնց եղավ, որ դուք չգնահատեցիք իրական լարվածության աստիճանը։ Այդ հարցը կա ինի։ Ուրեմն չգնահատվեց։ Լավ, ԱՂՑ-ից զեն չէին զեկուցում, կամ հանրապետականներ 150 հազար մարդ կար, մարզային կառույցներով եւ այլն, իրենք չէին ասում, որ կա լարվածություն։ Իմ տպավորությամբ ստե 17 թվականի խորհրդարանական ընտրությունները, որի բեռը հիմնականում սենց քաշող բեռը եղել է Կարեն Կարապետյանի վրա, հանգստացրեց, ասացին, հա, այս ինչ որ եղավ, եղավ, անցավ, եւ հնարավոր է շարունակել։ Իմ տպավորությունը սա, իմ գնահատականը սա է։ Եւ այն ժամանակ երևի թեկուզ կար խոստում, որ այլևս պաշտոն չեմ զբաղեցնելու, այնուամենայնիվ երրորդ նախագահը որոշեց ընտրվել վարչապետ։ Եւ սա պայթեցրեց վիճակը։ Ուրեմն լատենտային այդ լարվածությունը մնում էր, մարդիկ հույս ունեցան, որ հեսա կփոխվի, վերջ իշխանությունից էլ են հոգնում մարդիկ, որ երկար ա լինում, հոգնում են։ Հեսա Կարեն Կարապետյանը կգա եւ բան կփոխվի, ինչ որ հույսերը առաջացրել եւ պարզվեց, որ ոչ։ Ու սա վիճակը պայթեցրեց։ Այդ տրիգերը սա էր։